ես այսօր Իզմիրյան բժշկական կենտրոնում կատարելու ենք բավականին ծանր վիրատական միջամտությունը երիտասարդ տղայի մոտ, որը վնասվածք ստացել է մոտավորապես 6-ից 7 մետր բարձրությունից վայրենքնելու հետևանքով և վնասել է սրունկի վերին երրորդականի հատվածը ներհոդային կոտրվածքի համակցությամբ։ Վնասվածքը համարվում է նախադեպ վիճակներից մեկը, որի դեպքում բավականին վնասված է սրունկի պրոքսիմալ մետաէֆիզար զոնան, այսինքն ամբողջությամբ վնասված են հոդաճարային հյուսվածքները և ունենք բավականին մեծ ոսկրային դեֆեկտներ։ Վիրատության ընթացքում փորձել ենք վերականգնել հոդի ամբողջականությունը։ Անհրաժեշտության դեպքում կատարենք ավտոտրանսպլանտատի օգտագործում ոսկրային դեֆեկտը լրացնելու նպատակով։ Այս տիպի կոտրվածքների հիմնական բարդությունները նրանք են հանդիսանում, որ զարգանում է արտրոզ և հետագայում անհրաժեշտերինում կատարել ծնկան հոդի ենդոպրոտեզավորում։ Վիրահատական մուտքը նույնպես համարվում է բավականին ծանր, կատարվել է 2 մուտք վիրահատական դրսային մակերեսով, սրունկի վերին երրորդականի մյուսը, երկրորդ մուտքը սրունկի ծնկահոդի հետին մակերեսով։ Երկրորդ մուտքի բարդությունը այն է, որ ծնկահոդում հետին մակերեսին առկային նյարդանոթային խուրձ, որի վնասման հետևանքով հնարավոր է առաջան բավականին լուրջ քնթիներ ստորին վերջույթի սնուցման հետ կապված։ Վիրահատությունը համարվում է նախադեպ վիրահատությունից, որտեղ այս տիպի վնասվածքները շատ քիչ են հանդիպում, փորձել ենք կատարենք հոդի ամբողջականության վերականգնում, քանի որ բեկորների քանակը բավականին շատ է, վիրահատական միջամտությունը բավականին ծանր է, թիմը ամբողջությամբ պատրաստ է միջամտությանը, և հույս եք, որ մի քանի ժամ հետո